Այսպիսով շարժվում ենք առաջ, break-ից ծրագրում, ինչպես տեսնում եք, այստեղ արդեն վերացել է թարմացնելու համար նախատեսված նշանը, ես թարմացել եմ արդեն ծրագիրը ու էական փոփոխություններից այստեղ հայտնվել է այսպիսի նշան, որի միջոցով հնարավոր է ենթադրենք կիսել տեսադաշտը եւ աշխատել երկու ֆայլերի հետ միաժամանակ, կամ հորիզոնական դիրքով, կամ ուղղաց, ինչպես հարմար է։ Բայց ամեն դեպքում դրանից դեռ չենք օգտվում, այդ հնարավորությունը մեզ դեռ պետք չի։ Ձախ կողմում բացված է մեր local server-ում գտնվող ֆայլերը, որոնք պատրաստել ենք մեր HTML կուրսում, եւ այստեղից ես բացում եմ index.html ֆայլը։ Փորձենք գրել ոճային կանոն, ենթադրենք մեր H1 վերնագրի համար, բայց մինչ ոճային կանոն գրելը, նախ եւ առաջ հասկանանք, թե ինչ մեխանիզմով է դա աշխատում, ինչպես է գրվում ոճային կանոնները ընդհանրապես։ Ոճային աղյուսակում հարկավոր է նշել, թե որ թեգի համար ենք մենք ցանկանում գրել ոճային կանոն։ Դա կոչվում է selector, այսինքն մեր դեպքում selector հանդիսանալու է մեր H1 թեգը, մեր վերնագիրը, ու դա գրվում է այսպես. Selector, այսինքն H1 մեր դեպքում կլինի բացվող ձևավոր փակագիծ, ոճային կանոնները եւ փակվող ձևավոր փակագիծ, այսինքն բացվող եւ փակվող ձևավոր փակագծերի միջև գրվում են բոլոր ոճային կանոնները։ Դիտարկենք 3 եղանակ ոճային կանոններ գրելու համար։ Առաջին ոճային կանոն կարելի է գրել թեգի style ատրիբուտի միջոցով։ Դա արվում է այսպես. Style եւ այս չակերտների միջև գրվում է ոճային կանոններ։ Օրինակ մեր դեպքում թող լինի color գույնը, ենթադրենք red կարմիր։ Ես պահպանում եմ ֆայլը եւ տեսնենք արդյունքը։ Սեղմում եմ live preview եւ տեսնում ենք, որ մեր վերնագիրը դարձել է կարմիր գույն։ Նույն կանոնը կարելի է գրել հետեւյալ կերպ։ Այստեղ head tag-ի միջև կարող ենք style tag-ի միջոցով style բացվող եւ փակվող tag-երի միջև գրել մեր ոճային կանոնները։ Ես tab ստեղնի միջոցով տեղափոխում եմ մի քիչ աճ եւ այստեղ գրենք մեր նույն ոճային կանոնը, այսինքն H1-ը դա մեր selector-ն է, ձևավոր փակագիծ բացվող եւ փակվող, ու այդ փակագծերի միջև գրենք մեր նույն կանոնը։ Մեր դեպքում դա color red։ Ես այստեղից սամակրում եմ եւ գրում եմ դա այս եղանակով։ Պահպանում եմ ֆայլը եւ տեսնենք, թե ինչ է ստացվել։ Մենք տեսնում ենք, որ ոչ մի փոփոխություն չկա։ Եվ երրորդ եղանակը դիտարկենք, որ այս նույն ոճային կանոնը կարելի է գրել հատուկ tag-ի միջոցով, դա link tag-ն է, այն գրվում է այսպես, link, եւ link tag-ում rel ատրիբուտի միջոցով հարկավոր է նշել style sheet, այսինքն relationship style sheet։ Դա նշանակում է կապը, հարաբերությունը ոճային աղյուսակի, եւ այնուհետեւ հարկավոր է նշել ուղղությունը մեր ֆայլի։ Դրա համար մենք կստեղծենք նոր folder, մենք այստեղ ունենք images folder, ունենք files folder եւ կստեղծենք եւս մեկը ու կանվանենք այն css։ Ու մեր ոճային աղյուսակի համար նախատեսված մեր css ֆայլը կամ ֆայլերը կգտնվեն արդեն css folder-ում։ Այստեղ ուղղությունը href ատրիբուտի միջոցով մեր դեպքում կլինի css եւ այստեղ հարկավոր է ստեղծել ֆայլ այդպիսի։ Դրա համար ես սեղմում եմ new, նոր ֆայլը հարկավոր է պահպանել նոր ստեղծած ֆոլդերում։ Դրա համար սեղմում ենք file, save as, այստեղ ընտրում եմ css ֆոլդերը եւ ֆայլը անվանենք style.css։ Սա արդեն դարձավ մեր ոճային աղյուսակի համար նախատեսված ֆայլ, ու այստեղ որպես selector նշենք h1 եւ ենթադրենք թող լինի գույնը color red։ Ահա, պահպանում եմ ֆայլը եւ տեղափոխվենք index.html ֆայլ, ու այստեղ նշենք style.css։ Այսինքն այստեղ մենք link tag-ի միջոցով միացրեցինք մեր CSS ոճային աղյուսակը։ href ատրիբուտի միջոցով հատկանշեցինք, թե որտեղից պետք է կարդա այդ ֆայլը, այսինքն ֆայլի ուղղությունը նշեցինք, եւ rel ատրիբուտի միջոցով նշեցինք, որ այն ոճային աղյուսակ է։ Պահպանում եմ ես index.html ֆայլը, սեղմելով Ctrl S, եւ տեսնենք, թե ինչ արդյունք ունենք։ Մենք իրականում տեսնում ենք, որ ոչ մի փոփոխություն չկա, մեր վերնագիրը ամեն դեպքում ընդունել է կարմիր գույն, ինչպես որ հատկանշված էր ոճային աղյուսակում։ Փորձենք նույն կերպով գրել ոճային կանոններ մյուս selector-ների համար։ Մենք այստեղ նաև
կարող ենք tag-ին տալ ինչ-որ ID, ենթադրենք մենք ունենք մեր դեպքում top ID ունեցող tag, եւ դրա համար գրել ոճային կանոններ։ Այսինքն մեր դեպքում top ID ունեցող այդ tag-ը կհանդիսանա որպես selector։ Փորձենք դա անել։ Մենք այստեղ ունենք պարբերություն, որ ունի top արժեք ունեցող ID, այսինքն որի ID-ն նշել ենք top, ու մեր ոճային աղյուսակում փորձենք գրել այդ tag-ի համար ոճային կանոններ։ Դա գրվում է այսպես. վանդականիշ, top եւ բացվող եւ փակվող փակագծերի միջև գրում ենք ոճային կանոնները։ Մեր դեպքում ենթադրենք թող լինի color green, կանաչ։ Պահպանենք ֆայլը եւ տեսնենք թե ինչ է ստացվել։ Ու մենք տեսնում ենք, որ մեր պարբերությունը ընդունել է կանաչ գույն։ Նույն կերպով կարելի է որպես selector ընտրել օրինակ class name ունեցող tag, օրինակ մեր դեպքում թող լինի ենթադրենք OL տեսակի ցանկերից վերջին տարը, այս tag-ին տալ class attribute-ի արժեք որպես name 1 եւ փորձենք ընտրել այս տարը, այս tag-ը name 1 selector-ի միջոցով։ Ես պահպանում եմ այս index.html ֆայլը եւ ոճային աղյուսակում փորձենք գրել դրա համար կանոն առանձին get name 1, այսինքն name 1 class ունեցող tag-ի համար մենք գրում ենք ոճային կանոն, ու այս դեպքում թող լինի ենթադրենք color blue, ու տեսնենք թե ինչ է ստացվել։ Մենք տեսնում ենք, որ մեր այդ tag-ը, որին տվել ենք name 1 անվանում class attribute-ի միջոցով եւ գրել ենք ոճային կանոն, այն ընդունել է կապույտ գույն։ Նույն եղանակով, եթե վերցնենք եւս մեկ տար, օրինակ DL ցանկերի վերջին տարը, DD այս tag-ին տանք class name 1, պահպանենք ֆայլը եւ տեսնենք արդյունքը։ Մենք կհամոզվենք, որ բոլոր name 1 class ունեցող tag-երը ընդունում են կապույտ գույն։ Սրանք 3 հիմնական եղանակներն էին, որոնց միջոցով կարելի է գրել ոճային կանոններ։ Այսինքն, անմիջապես tag-ը, որը կարող է հանդիսանալ selector եւ գրվի որոշակի ոճային կանոններ, tag-ը, որը ունի ինչ-որ ID ու դրա համար կարող են գրվել որոշակի ոճային կանոններ, եւ որպես selector կարող են հանդիսանալ այն tag-երը, որ ունեն class անվանում։ Այսինքն class attribute-ի միջոցով տալիս ենք անվանում եւ գրում ենք ոճային կանոնը հետեւյալ կերպ՝ դիմացը նշելով get, իսկ ID attribute-ի արժեք որպես անվանում նշելով ստեղծում ենք ոճային կանոն, պարզապես դիմացը նշելով վանդականիշ։ Սրանք այդ 3 հիմնական սելեկտորներն են CSS-ում, որոնք կիրառվում են ամենից հաճախ։ Այստեղ այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։